Բայց ես սիրելի մեր առօրյայում նորությունները այնքան շատ են, նոր ազգային ժողովի ձևավորում, այս նախարարին փոխում են մյուս նախարարով, հերթական հրազենի կիրառմամբ հանցագործությունը Երևանում կամ որևէ մարզում, ոչ մի ահավոր նորություն ոնց որ թե պատշաճ ուշադրության չարժանացավ։ Հաջորդ շաբաթ մենք ազգովի անոթից գետինն ենք ու էլի Փաշինյանի պատճառով, որովհետև օգոստոսի 7-ին Էջմիածնի դատարանում Փաշինյանը փորձում է դատել ամենայն հայոց կաթողիկոսին, վեհափառ հայրապետին։ Ու ես չեմ էլ պատկերացնում, թե դա ոնց է տեղի ունենալու։ Փորձեք պատկերացնել, վեհափառ հայրապետը և մի խումբ եպիսկոպոսներ մտնելու են դատական նիստերի դահլիճ։ Դատավորը իրենց վեհափառ հայրապետին դիմելու է, ենթադրում եմ, ավազանի անունով, ասելու է՝ նստեք, կանգնեք, մղձավանջ է, կոշմար, բայց մենք դրանում ապրում ենք սկսած 2018 թվականից։ Գիտեք, ինձ թվում է, որ այստեղ քաղաքականություն անել չունի, ոչ էլ կոչերի բան։ Ես միայն կասեմ, որ օգոստոսի 7-ին ժամը 4-ին կլինեմ Էջմիածնի դատարանում, դատարանի բակում հասցեն կլինի այս տեսանյութի նկարագրություններ։ Որովհետև եթե փորձում են դատել իմ եկեղեցու առաջնորդին, ամենայն հայոց կաթողիկոսին, վեհափառ հայրապետին, ես ուրիշ տեղ չունեմ լինելու, քան վեհի կողքին, ինչով կարողանամ ցույց տամ իմ խոնարհությունը, իմ հարազատ եկեղեցու։ Վստահ եմ, որ շատերիդ կհանդիպեմ այնտեղ։ Աստված բոլորիս պահպանի։